Միասին պատրաստվենք, որ գնանք մեր ընկերների գենդեր փարթիին։ Այսօրվա դրես կոդը սպիտակ է, եկեք սպիտակի շուրջ լուք կազմենք։ Կիսաշրջազգեստս հենց այսօրվա համար եմ գնել ու շատ-շատ եմ սիրել։ Ի դեպ, վաղուց խնամքի վիդեո ձեզ չեմ ներկայացրել, դրա համար եկեք սկսենք սկզբից։ Նախ դեմքս մաքրում եմ անտիակնե լոսյոնով, որը նախատեսված է ճարպոտ խնդրահարույց մաշկի համար։ Իսկ սա իմ նոր պրոդուկտն է՝ անտիակնե շիճուկ։ Արդյունավետ պայքարում է պոստակնե հետքերի դեմ և ամենակարևորը՝ կարգավորում է ճարպ արտադրությունը։ Սերումից հետո էլ օգտագործում եմ անտիակնե խոնավեցնող կրեմը, որը իդեալական խոնավեցում է ապահովում։ Արևապաշտպանս ճիշտն ասած վերջացել է, բայց ես սխալս կուղղեմ ու անպայման շուտով ձեռք կբերեմ։ Իհարկե հարդարում ենք մազերս և անցնում դիմահարդարման։ Ամեն անգամ ինքս ինձ գերազանցում եմ ու 10 րոպեանոց դիմահարդարումս գնալով ավելի պակասում է։ Իրականում ափսոսում եմ ժամանակս ու ամեն անգամ դիմահարդարումս ու մազերս ես ինքս եմ կազմակերպում։ Վերջ, արդեն պատրաստ եմ, մնում է ավելացնել զարդերը, չենք մոռանում իհարկե վերցնել ծաղկեփունջը, որը պետք է նվիրեմ մեր հղիին։ Ի դեպ, երեխայի սեռը առաջինը ես ու Վարդանն ենք իմացել, իսկ շարունակությունը կտեսնեք հաջորդ ռիլում։